Ոչ պարզապես հանդիսատես, ընծայված աշակերտ։ Նախորդ ծայրաներում։ Էրիկ, մա, կարծում եմ այս բառը ամենալավն է նկարագրում, թե ինչ է նշանակում հետևել Հիսուսին, մեռնել քեզ համար և հետևել նրան։ Խորհուրդ եմ տալիս անջատել կենսական գործունեությունն ապահովող սարքերը։ Նա իմ ղեկավարն էր, նա ինձ շատ բան սովորեցրեց բիզնեսում։ Բժիշկը այդ մասին մեզ ասել էր դեռ 5 տարի առաջ։ Բայց 5 տարի առաջ նա կոտրվեց, այսինքն դուք վաղուց եք ճանաչում Էրիկին, դեռ դպրոցից։ Ժամանակն է վերջ տալ այս ամենին։ Նա ցանկանում է ամուսնալուծվել։ Չեմ կարողանում շնչել։ Էրիկ, ինչ եթե ես մահանամ, Հարի, ինչ եթե Աստված ցանկանում է ինձ ինչ-որ բան ասել, օրինակ ինչ։ Քայլ Լայթլմենի հետ։ Նշանակետը ճամփորդողների համար մի ամսագիր կա, անունը Trail Magazine է։ 2004 թվականի փետրվարի հրատարակչությունում նա մի հոդված էր տպագրել, թե ինչպես իջնել Բրիտանիայի ամենաբարձր կետից։ 1344 մետր բարձրությամբ լեռից իջնելու համար հստակ ղեկավարություն է պետք, հատկապես վատ եղանակի։ Բայց եթե դուք որոշեք հետևել այդ հոդվածին, ապա դուք կհայտնվեք 300 մետր անդունդի վրա կախված ժայռաբեկորի վրա։ Հաջորդ խաչմերուկին թեքվեք աջ։ Պատկերացրեք մի իրավիճակ։ Դուք ճամփորդում եք միայնակ, կարծելով թե ապահով եք, չիմանալով, որ ձեր ուղեցույցը, որին եթե դուք հետևեք, ձեզ կտանի կորստի։ Ճշմարտությունը այն է, որ այս ճամփորդության մեջ, որի անվանումը կյանք է, մենք բոլորս ղեկավարվում ենք ինչ-որ մեկի ցուցումներով։ Մեզանից ոչ ոք այս ուղին զրոյից չի կառուցում։ Մենք պարզապես քայլում ենք ինչ-որ մեկի կառուցած ուղու վրայով։ Հարցը կայանում է միայն նրանում, թե ում հետևից եք դուք քայլում։ Որ ճանապարհի վրա եք դուք։ Էրիկի հետ կատարվածը սարսափելի է։ Այո, համաձայն եմ։ Հեռանալ կյանքից այդ տարիքում, ես ինձ ծերունի եմ զգում։ Այստեղ նրա իրերից կան։ Անան ասաց, որ կգա դրանց հետևից։ Ես չեմ կարողանում դրանք տեսնել։ Լսիր, ինչ եղել, եղել է։ Պետք չէ ինքդ քեզ տանջես։ Այո։ Այդ իրերը պետք էին միայն նրան։ Մաթեոսի ավետարանի 19-րդ գլխում մենք ծանոթանում ենք մի մարդու հետ, որի անունը չգիտենք։ Ելնելով ավետարանում նկարագրվածից, մենք ենթադրում ենք, որ նա հարուստ երիտասարդ մարդ էր։ Արտաքնապես նայելիս թվում է, թե նա ճիշտ ճանապարհ է ընտրել։ Մարդկանց մեծամասնությունը նախընտրում է այնպիսի ուղղություն, որը տանում է դեպի լիության և իշխանությանը։ Վերջնական հաշվով հետևորդ հանդիսատեսից տարբերվում է ընծայմամբ։ Շատերը իրենց հետևորդ են համարում, բայց ինչ կլինի, եթե իրենց ընծայումը ենթարկվի ստուգման։ Մաթեոսի ավետարանի այդ մարդու պես մեզանից շատերը կհայտնվեն խաչուղիում, որտեղ մենք պետք է ընտրություն կատարենք Հիսուսի և մեկ այլ բանի միջև, ինչը մենք սիրում ենք։ Դիմը հավաստիացնում է, որ դա ոչ մի կերպ 20%-ից քիչ չէ։ Էրիկ, դու ինձ կսպանես, մենք հիմա խոսում ենք Թոմաս Կարտերի մասին։ Դա կարող է ինձ համար դարի գործարք դառնալ։ Նա 15%-ից քչին չի համաձայնվում։ Ինչ, խոսակցություն ավարտված է։ Տանել չեմ կարողանում։ Թոմաս Կարտերը խոշոր հաճախորդ է, Էրիկ։ Կարծում ես, չգիտեմ։ Դու կարող ես կորցնել նրան ինչ-որ 5%-ների պատճառով։ Մենք ոչ։ Ֆրենկը, այո։ Խնդրում եմ Թոմաս Կարտերին։ Էրիկ Նելսեն, դիսյա այեմ։
Այո, կլինեմ։ Էրիկ, ինչ ես անում։ Խնդիրն եմ լուծում, նայիր և սովորիր։ Էրիկ, Թոմաս, ինչպես եք։ Հրաշալի է, ինչպես է Իննան։ Իսկ երեխաները։ Ուրախ եմ, ուրախ եմ լսել։ Լսեք, ես ինձ նոր թիմի հետ հրախոսով խոսում էի, նա իմ ղեկավարն է։ Ես կարողացա նրան 15%-ի վրա համոզել։ Ֆրենկը 20 է առաջարկել։ Օհո։ Դա, այո, Ֆրենկը։ Դե Ֆրենկը Ֆրենկն է։ Այդ պատճառով էլ երևի ինձ հետ էիք ցանկանում խոսել։ Փաքսով կուղարկեմ։ Ուրախ եմ ձեզ հետ գործ ունենալու համար։ Դուք նույնպես։ Շնորհակալ եմ, ցտեսություն։ Ինչ։ Չեմ կարողանում հավատալ, որ դու նույն տղան ես, որի ինձ հետ կիրակնօրյա պաշտամունքին է մասնակցում։ Սա եկեղեցի չէ, սա բիզնես է։ Որքան շուտ հասկանաս, դա այդքան ավելի լավ։ 16-րդ խոսքում Մաթեոսը պատմում է, թե այդ երիտասարդը ինչ է հարցնում Հիսուսին։ Նա հարցրեց. «Բարի վարդապետ, ինչ բարի գործ կատարեմ, որ հավիտենական կյանք ունենամ»։ Պետք է խոստովանենք, որ դա լավ հարց է։ Եթե դուք Հիսուսին ընդամենը մեկ հարց տալու հնարավորություն ունենայիք, ապա դա կլներ ամենալավ հարցը. «Ինչպես հասնել երկինք»։ Բայց հարցի հենց ձևակերպումը ցույց է տալիս, որ այդ մարդը հանդիսատես է։ «Ինչպես հասնեմ երկինք»։ Նա գտնում է, որ ունի բարի գործերի, տպավորիչ նվաճումների ցուցակ, որոնք կկատարեն իրենց դերը։ Ես տեսնում եմ քեզ բարի գործ, լավ մտահաղացում ես մտածել։ Լավ գովաստ կլինի մեզ համար։ Վստահ եմ, Հիսուսի դուրը նույնպես կգա, չէ՞ որ իր ծննդյան տոնի արթիվ է։ Նա դեկտեմբերին ինչի ծնվել։ Հորիցս եմ սովորել, նրա քաղաքականությունը ծաղրում է այն ամենը, ինչ կարող է։ Իսկ դու նվերբերել ես շլատ։ Այո, այն այնտեղ է։ Երևի ամենաներքևում է։ Ինչպես եւ դու, այո։ Այո, եւ նույնպես ճանապարհ է հարթում դեպի վեր։ Օ, Ֆրենկ, ողջույն, պետք չէ, ինչպես համարձակվեցիր։ Մի բղավիր ինձ վրա, ինչպես դու համարձակվեցիր։ Դու միևնույնն է բաց կթողեիր Թոմաս Քարտերին։ Կարծում ես կարող ես խլել իմ հաճախորդներին։ Ես փրկում եմ նրանց քո սխալներից։ Թույլ տուր օգնեմ քեզ։ Ես ազատվում եմ աշխատանքից։ Հանդիսատեսները ցանկանում են հետևել Հիսուսին, բայց այնպես, որ դա չազդի իրենց կյանքի վրա։ Վերջին հետազոտությունների համաձայն, որոնց ես հանդիպեցի, 18-ից 42 տարեկան ամերիկացիների 65%-ը համաձայն են հետևյալ պնդման հետ. Ես իմ կյանքն ծայել եմ Հիսուսին, և դա այսօր էլ արդիական է։ Առաջին հայացքից դա լավ է, 65%-ը տպավորիչ է։ Բայց միևնույն հետազոտության համաձայն, այդպիսի ընծայված չակերտավոր քրիստոնյաների կյանքը ոչնչով չի տարբերվում ոչ քրիստոնյաների կյանքից։ Երբ այդ մարդկանց հարցրեցին, թե ինչով են զբաղվել վերջին 30 օրերի ընթացքում, պարզվեց, որ նրանք խաղացել են ազարտային խաղեր, այցելել են ամբարոյական կայքեր, վերցրել են այն, ինչ իրենց չի պատկանում, նրանք հարբել են և կռվել, խափել են, ֆիզիկական բռնություն են գործադրել, չեն ամաչել քննարկել ինչ-որ մեկին նրա մեջքի ետևում։ Նրանք ասում են, որ իրենք ընծայված են, բայց դա այդպես չէ։ Հանդիսատեսները փորձում են իրենց կյանքը առանձին մասերի բաժանել։ Նրանք ճանում են Հիսուսին լսել այն բանում, ինչում իրենք ցանկանում են լսել։ Բայց Հիսուսը հստակորեն հասկացրեց, որ իրեն ընտրողական հավատարմություն պետք չէ, երբ մենք որոշում ենք հետևել նրան։ Նա կոչի անում ես ամբողջական ընծայման։ Եթե նա հայտնվի, զանգարեք ինձ, խնդրում եմ։ Ցտեսություն։ Դու ցանկանում ես ինձ տեսնել։ Հաշվարկների ու գրաֆիկների գործը վերջացրել ես, դրանով Մարկն է զբաղվում։ Դու ինքդ կապը պետք է պահես։ Մարկն է դրանով զբաղվում։ Դրա համար էլ ոչ մի արդյունք չկա, ինքդ զբաղվի դրանով։ Ես չեմ կարող հիմա։ Ինչ է, չես կարող քո գործով զբաղվել, այդ ինչ ճանչ է քեզ գծել։ Կամ գործը տարա, կամ չքվիր այստեղից։
MSNBC-ի հեռուստատեսությունը վերջերս նոր հաղորդում էր պատրաստել այսպես կոչված նոր բուսակերների մասին։ Նրանք հարցազրույց էին վերցրել Քրիստի Պակից, ով իրենով մարմնավորում է այդ շարժումը։ Նա ասաց. «Սովորաբար ես ուտում եմ բուսական սնունդ, բայց սիրում եմ բեկոն»։ Դա, այսպես ասած, բուսակերների նոր ուղղություն է, որոնք չեն ուտում միս այնքան ժամանակ, քանի դեռ չեն ցանկացել։ Ինչպես գլխի ընկավ, հին ոճի բուսակերները բոլորովին անտարբեր են այս նոր բուսակերների նկատմամբ։ Բայց սրանք էլ իրենց հերթին առանձնանալու համար փոխել են իրենց անվանումը։ Նրանք կոչվում են ճկու բուսակերներ կամ էլ ֆլեքս բուսակերներ։ Այս մարդիկ չեն ուտում միս, մինչև որ իրենց անհարմար չեն զգում, մինչև որ չեն ցանկանում ուտել։ Ինչ որ չափով ես նույնպես ֆլեքս բուսակեր եմ, քանի որ ես էլ չեմ ուտում միս, երբ այն չկա։ Կարծում եմ, այս օրինակով կարելի է հասկանալ, թե ինչպես են շատ մարդիկ վերաբերվում Հիսուսին իրենց ընծայմանը։ Ես սիրում եմ Հիսուսին, բայց ոչինչ մի ասեք ինձ այն մասին, որ մինչ ամուսնանալը ես ինձ պետք է մաքրության մեջ պահեմ։ Մի ասեք ինձ ներել այն մարդուն, որը ինձ վիրավորել է։ Ես սիրում եմ Հիսուսին, բայց ես չեմ պատրաստվում ծառայել աղքատներին և եկեղեցի հաճախել։ Նրանք ասում են, ես լիովին ընծայված եմ Հիսուսին, բայց դա այդպես չէ։ Մեռելների ցարություն առած, սրտի նոպա, ես անհանգստանում էի։ Այո, ես նույնպես։ Լսիր, ներիր ինձ իմ խոսքերի համար, մոռացիր, էլ մի հիշիր, կարող ես դրա համար չանհանգստանալ։ Ցավում եմ, որ Աննայի հետ այդպես ստացվեց։ Ամեն ինչ կարգին է, մենք խոսեցինք, մենք ուզում ենք փորձել լուծել այդ խնդիրները։ Այո, հրաշալի է, ուրախ եմ լսել այդ մասին։ Սա քեզ։ Բացիր։ Իմ աստալից է։ Դա իրոք աղոտքի պատասխաններ, ես նոր սիրտ էի խնդրել։ Հաստատ թուլացնել է պետնի արցերդ։ Եթե ցանկանում ես, կարող եմ քո որոշ հաճախորդների հետ զբաղվել։ Չէ, լուրջ, եթե մի բան պետք լինի, ես այստեղ եմ։ Եվ այլևս ոչ մի սրտի նոպա, չմեռնես, ծերուկ։ Եթե որևէ մեկը դառնում է Հիսուսի հետևորդ, նա հրաժարվում է իր նախկին կյանքից։ Մատթեոսը թողեց իր մաքսային տնակը, Պետրոսը և մյուս աշակերտները թողեցին իրենց ծկնորսական ուրկանները։ Հիսուսն ասում է, հաշվենք ծախսերը, երբ հետևում ենք իրեն։ Գործ կարաքյալների գրքի քրիստոնյաների համար դա լուրջ որոշում էր, քրիստոնությունը այն ժամանակ տարածված չէր, նրանք միշտ փոքրամասնություն էին։ Երբ նրանց մկրտում էին, սովորաբար դա անում էին մարդաշատ վայրում, և դա ցույց էր տալիս նրանց հավատարմությունը։ Բացատրեմ, այդպիսով այդ մարդիկ անցյալում էին թողնում բոլոր իրենց հին ընկերներին, հին կյանքը, հարազատներին, հին եսը, և դառնում էին բացառապես Հիսուսի հետևորդները։ Ով գիտե, եթե հաջորդ քառորդում ամեն ինչ նույնը լինի, ես կխոսեմ, կներեք, որ ընդհատում եմ։ Մարկ, դու զբաղվել ես հաշվարկների ու գրաֆիկների աշխատանքով։ Դու այն տվեցիր Դարենին, մոռացել ես։ Ես վստահ չէի։ Լսիր, ներիր ինձ։ Դե… Շնորհակալություն, որ հետևեցիր Միրաժին և Final Deck-ին, երբ հիվանդ էի։ Չարժե շնորհակալություն հայտնել։ Արժի։ Նրանք քո մասին լավ էին խոսում։ Ես ասացի, որ սրանց հետո նրանք հենց քեզ հետ են աշխատելու, նրանք համաձայն են։ Էրիկ, դու պարտավոր չես դա անել։ Բայց ես ուզում եմ։ Իրոք։ Շնորհավորում եմ։ Մի քանի տարի առաջ միսիոներության էի գնացել Աֆրիկա։ Մի երեկո արդեն պատրաստվում էի մկրտել մի քանի մարդու, մոտ 20 տարեկան։ Երբ տեղացի մի միսիոներ ինձ հայտնեց, որ իրենց այդ որոշման պատճառով դառնալ քրիստոնյա և հետևել Հիսուսին, նրանք չեն կարող տուն վերադառնալ։ Նրանց այլևս չեն ընդունի ոչ իրենց ընտանիքում, ոչ իրենց գյուղում։ Նրանց համար հետևել Հիսուսին նշանակում էր նրան բարձր դնել իրենց հարազատներից և ընկերներից, բարձր սեփական հարմարավետությունից, բարձր սեփական հարմարությունից։ Հանդիսատեսը այդպես երբեք չի անի։
Հետևորդը ասում է. Ես Հիսուսին ավելի բարձր եմ տնում, քան իմ ընտանիքը, քան փողերը, քան ազատությունը։ Ես Հիսուսին ավելի բարձր եմ տնում, քան այն, թե մարդիկ ինչ են մտածում իմ մասին։ Ավելի բարձր, քան իմ կարիերան։ Ես ընտրում եմ Հիսուսին։ Եվ հետևորդները այս որոշումը կատարում են ամեն օր, ուրանալով իրենց ընտրում են Հիսուսին։ Նույնիսկ եթե դա թանկ նստի իրենց վրա։ Մենք խնդիրներ ունենք։ Ֆրենկ Մյորֆին սեփական բիզնեսն է բացել։ Նա մշակում է քաջախորտներից մեկին, որին Թոմաս Կարտերին։ Ֆրենկը վաճ շրջապատի հետ է կապվել։ Դու պետք է խափանես նրա առաջարկը։ Ոչ, Թիմ, չեմ կարող։ Ինչ ասացիր, ես տարա նրանից Թոմաս Կարտերին։ Իմիջայլոս դրա համար էլ նա հեռացավ աշխատանքից։ Ես նրա համար շատ խնդիրներ եմ ստեղծել և այլևս այդպես չեմ կարող։ Դա ճիշտ չէ։ Նույնիսկ այդպես։ Թե ինչ, եթե քեզ փող պետք չէ, միգուցե ազատեիր օֆիսը։ 21-րդ խոսքում Հիսուս ասում է երիտասարդին. Գնա վաճառիր ունեցվածքդ ու տուր աղքատներին և երկնքում կանց կունենաս, և արի ինձ հետևիր։ Տեսնում եք ինչ է ասում Հիսուսը։ Նա ասում է. Սա է քո ճանապարհը։ Ահա դրանով պետք է գնաս։ Դու չես կարող անել և այն, և այն, այդ պատճառով ծախիր ունեցվածքդ և հետևիր ինձ։ Այստեղ կամ ուրիշտեղ, այս ճանապարհին կամ այլ, բոլորս էլ անցնում ենք մեր ընծայման փորձությունը, որի միջոցով երևում է մեր հավատարմությունը և նվիրվածությունը։ Հիսուսը չի ցանկանում կիսել մեզ ինչ-որ բանի հետ կամ ինչ-որ մեկի հետ։ Ճիշտ է այնպես, ինչպես կինը չի ցանկանում ամուսնուն կիսել որևէ մեկի հետ։ Նա ցանկանում է ձեզ ամբողջությամբ։ Այդ պատճառով էլ Հիսուսն ասաց հարուստ երիտասարդին. Եվ ճիշտ այդպես մեզ է ասում. Ես սիրում եմ քեզ։ Ես ուզում եմ, որ դու ինձ հետ քայլես, բայց ես չեմ ուզում կիսել քեզ ինչ-որ մեկի հետ։ Ընտրիր։ Միգուցե արժե, որ դու ասատես քո օֆիսը, չնայած որ ես կարծում եմ դա արդեն չափազանց է, բայց դու վաղուց էիր դրան գնում։ 3 տարի առաջ դու դարձար փափկամորթ, և դրանց հետո մենք կորցնում ենք փողերը։ Կամ դու տկանես, կամ էլ վերցրու քո իրեր օֆիսից։ Ինձ օֆիսում ոչինչ պետք չէ։ Որ ճանապարհով դու կգնաս, դարըն, դու լուսավոր ապագա ունես։ Հենց նոր քեզ համար պաշտոնի բարձրացման հնարավորություն առաջացավ։ Մաթեոսի 19:22-ում ասում եմ, որ պատանին տրտմած հեռացավ, քանի որ մեծ հարստություն ուներ։ Խնդիրը նրանում չէ, որ պատանին փողեր ուներ։ Խնդիրը նրանում էր, որ այդ փողերը գերում էին պատանուն։ Երբ գործը հասավ նրան, որ նա ընտրություն պետք է կատարեր Հիսուսի և այդ հարստության միջև, նա ընտրեց հարստությունը։ Փողերը ավելի արժեքավորվեցին, քան հարաբերությունը Հիսուսի հետ։ Եվ բոլորովին էլ պարտադիր չէ, որ դրանք փողեր լինեն։ Դա կարող է լինել կարիերա, հաճույք, հարաբերություններ, բայց հաճախ դա փողերն են։ Ահա թե ինչու Հիսուսը այդքան ժամանակ էր տրամադրում փողի հարցին։ Փողերը հնարավորին ձևով կարող են ձեզ հեռացնել նրանից։ Փողերը հրապուրում են մեզ դեպի իրենց և կարող են դուրս մղել Հիսուսին մեր կյանքից։ Նրանք խոստանում են մեզ հենց այն, ինչ Հիսուսը ցանկանում է անել մեզ համար։ Մենք կարծում ենք, որ փողերը կարող են մեզ երջանիկ դարձնել։ Մենք փող ենք փնտրում, որպեսզի մեզ արժեքավոր զգանք։ Մենք մեր արժեքը որոշում ենք սեփական աշխատած փողերով։ Մենք փող ենք փնտրում, կարծելով, որ դրանք ապահովություն կտան մեզ։ Մենք խափում ենք ինքներս մեզ, կարծելով, որ եթե բավարար չափով փող ունենանք, ապա կանհետանան բոլոր անհանգստությունները և հանգստություն կգտնենք։ Բայց ահա թե հարցը ինչումն է։ Հիսուսը կոչ է անում մեզ, որ հետևենք իրեն և ուրանանք ինքներս մեզ, գտնենք բավարարություն նրանում։ Նա ցանկանում է լինել մեր կարևորության աղբյուրը, ցանկանում է լինել նա, ում մենք կդիմենք ապահովություն փնտրելիս, ցանկանում է լինել նա, ով կհագեցնի մեր հոգիները։ Դե վերջ, այլևս այստեղ չեմ աշխատում։ Պարզ է։ Ինձ տեղյակը պահես, լավ։ Այո։ Ես ցանկանում եմ, որ սա քեզ մոտ լինի։ Ով ոչ, չէ որ դա նվեր է։ Այն քեզ ավելի շատ է պետք, քան ինձ։ Ցավում եմ։
Ինչի համար։ Մարդը եկեղեցում եւ օֆիսում պետք է նույնը լինի։ Բայց միշտ է լուրջ չէ ամեն ինչ փոխել։ Ճիշտ չէ։ Ինչի հետ։ Գործազուրկ կիրոջիկի։ Դե ոչ, շնորհակալ եմ։ Հարուստ պատանին Մաթեոսի 19-րդ գլխում ցանկանում էր հետևել Հիսուսին, բայց չէր ցանկանում ուրանալ իր անձը։ Նա կարծում էր, որ բաժանելով իր հարստությունը կկորցնի իր կարևորությունը։ Ուրանալ սեփական անձը մի տեսակ ճնշող է հնչում։ Մեզանից շատերը ծախվել են այն մտքին, որ կյանքի նպատակը բավարարություն ստանալն է, սեփական անձ առաջին տեղում դնել և փնտրել սեփական կարիքների բավարարում։ Բայց իրականում դա մեզ տանում է հիասթափության և վերջանում է նրանով, որ մենք հեռանում ենք տրտմությամբ։ Հասկանում եք, միայն ինքներս մեզ ուրանալով, ոչ ասելով ինքներս մեզ և ամեն ինչ Հիսուսին տալով կարող ենք գտնել լիությունը։ Հանդիսատեսները չեն կարող դա անել, քանի որ նրանք ինչ-որ բան են թողում իրենց համար, քանի որ նրանք վախենում են ինչ-որ բան կորցնելուց, բայց աշակերտները տրվում են իրենց կոչմանը ամբողջությամբ և լիարժեք։ Նրանք ամեն ինչ են տալիս, և այդպես վարվելով գտնում են այն, ինչ իրոք փնտրում էին։ Ես չեմ կարող չմտածել, թե հետո ինչ եղավ այդ պատանու հետ։ Աստվածաշունչն ասում է, որ նա գնաց տրտմությամբ, քանի որ նա մեծ հարստություն ուներ։ Դա այն ամենն է, ինչ մեզ հայտնի է։ Միգուցե նա դարձավ հարուստավականի, այն, որ մենք նրա անունը չգիտենք, ցույց է տալիս, որ նրա սրտում ոչ մի փոփոխություն տեղի չունեցավ։ Նա չարտնացավ հոգևորապես, բայց ես չեմ կարող չհուսալ, որ մի օր նրա հագեցած ծրագրում ինչ-որ բան պատահեց, և որ նա գիտակցեց, որ այն ճանապարհը, որով նա գնում է, տանում է անհայտություն։ Եվ միգուցե մի օր, ով գիտի, ուշ երեկոյան շաբաթ օրը նա ծնկի եկավ և ամեն բան տվեց Հիսուսին։ Ողջույն, ողջույն Դարըն, Անան խնդրեց ինձ գալ և Էրիկ իրերը տանել։ Այո։ Շնորհակալություն, ձեր մոտ ամեն ինչ կարգին է։ Այո, իհարկե։ Լավ, դե լավ, ես գնացի, մի շնոր հանդիպում։ Հիսուսը խոստանում է մեզ, որ ով որ թողի իր կյանքը և հետևի նրան, մի օր հարյուրապատիկը կստանա և կժառանգի հավիտենական կյանքը։ Ինչ էլ որ ձեզ վրա նստի Հիսուսին հետևելը, այդ ամենը կյանքի վերջում զոհաբերության տեսք չի ունենա։ Այն ավելի շուտ առավելություն կամ պատիվ կլինի, եթե ձեզ հրավիրեր Հիսուսը հետևել իրեն։ Դուք ինչ ստիպված կլինեիք թողնել, ինչն է ձեզ համար ամենակարևորը։ Հիշում եմ, մանկության ժամանակ մի երգ էինք երգում։ Առավել թանկ բան չկա, քան Հիսուսը, և ոչ մի հարստության հետ նա չի համեմատվի։ Հաճույքները մեր շոգի են անցողիկ, այսուհետ մեր սիրտը թող միշտ լցվի միայն նրանով։ Սրանք աշակերտի խոսքեր են։ Վերջ 3-րդ մասի։